Եվ այսպես հարգելի բարեկամներ, պատմական իրադարձություն, հրատապ եւ արտակարգ տեղեկատվություն։ Դեն Բիլզերյանը հիստերիայի առաջացրել Ադրբեջանում, հատկապես Բաքվի ռազմաքաղաքական ղեկավարության մոտ։ Հուսով եմ, որ մենք ամբողջությամբ կկործանենք Ադրբեջանը։ Բիլզերյանի համարձակ հայտարարությունը շոկի մեջ է գցել Ալիևներին։ Բարեկամներ, հավելենք, որ Դեն Բիլզերյանը իր հետ Երևան է բերել գերհզոր եւ կործանիչ զենքեր, որոնք աշխարհում թերևս մի քանի հատ են եւ ապագայի զենքեր են կոչվում։ Ձեր ուշադրության ենք ներկայացնում բացառիկ լուսանկարներ եւ տեղեկություններ այդ նոր գերհզոր զենքերի մասին, որոնց տեսնելուց դուք կկորցնեք խոսելու ունակությունը, քանզի սա իսկապես պարզապես հրաշք է ռազմատեխնիկական ոլորտում։ Բարեկամներ, առաջարկում ենք ուշադրությամբ հետևել այս պատմական իրողությանը։ Եսպես, հարգելի բարեկամներ, միջ գլխավոր եւ բունյոթին անցնելը նախ շատ կարճ համառոտ հիշեցնենք, որ ինչպես տեղյակ եք, Դեն Բիլզերյանը Հայաստանում է։ Պոկերի արքան առաջին անգամ այցելել էր Երևանի սրտում գտնվող իր բրենդային խանութը, որտեղ հանդիպել էր իր երկրպագուներին ու ներկայացրել իր կողմից գրված դրվածք գիրքը։ Հարգելի բարեկամներ, Դեն Բիլզերյանը, պատասխանելով լրագրողների հարցերին, մի քանի ուղղակի սենսացիոն եւ համարձակ հայտարություններ արել կապված Ադրբեջանի եւ նրա նախագահի հետ։ Բիլզերյանը մասնավորապես պատասխանելով այն հարցին, որ դուք զինվորական եք, ինչպես եք վերաբերվում 2020 թվականի Արցախյան պատերազմին, Բիլզերյանը ասել է. «Գիտեք, ես որոշակի գումար եմ նվիրաբերել այս գործին, սակայն համարում եմ, որ դա չնչին է եւ պետք է անեմ ավելին»։ Հուսով եմ, որ մենք ամբողջությամբ կկործանենք Ադրբեջանը եւ հուսով եմ, որ կջնջենք նրանց երկրի երեսից։ Դա թերևս հիանալի կլիներ։ Իսկ Ադրբեջանի ղեկավար Իլհամ Ալիևին կոչ կանեի պատրաստվելու շատ հզոր հակահարվածի եւ թողնա որևէ մի վարկյան անգամ չկասկացի, որ հայերը անպայմանորեն ետ են բերելու կորցրածը, իսկ Արցախը, որին ես այդքան սիրում եմ եւ որով հպարտանում եմ, վստահեցնում եմ, որ աշխարհասփյուռ հայերի ջանքերով լինելու է ու վերադառնալու է իր պատմական հայրենիք հայ ժողովրդի իշխանության եւ տիրապետության տակ։ Բացի այդ, ես ուզում եմ իլուր աշխարհի հայտել, որ Հայաստանն եմ բերում ժամանակակից գերհզոր եւ կործանիչ զենք զինամթերք, որոնց օգնությամբ եւ մեր զինվորները եւ մեր ժողովուրդը կկարողանա իրականացնել այդ երազանք թվացող առաքելությունը։ Բարեկամներ, հավելենք, որ Դեն Բիլզերյանի կողմից Հայաստան բերված եւ նաեւ մասամբ բերվելիք զինատեսակները իսկապես կրում են ժամանակի շունչը եւ մի քանիսն էլ ժամանակից առաջ են անցել, քանզի նրանք իրենց թե տեխնիկական բնույթով եւ թե հզորությամբ իսկապես ապշեցնող են։ Բիլզերյանը 100 հազարավոր, եթե չասենք միլիոնավոր դոլարները ծախսել, ինչպես նաև գործի է դրել իր շատ մեծ շրջապատը ոլորտի գիտակ մարդկանց եւ կազմակերպություններին, ու նաև նրանց օգնությամբ Հայաստանը բերել եւ պատրաստվում է բերելու մի շարք իսկապես կորճանից ու ժամանակակից զենք զինամթերք, դրանց թվում են թե զինվորների համար նախատեսված զենքերը եւ թե այնպիսի զինամթերք, որոնց օգնությամբ թշնամու բանակը կհավասարեցվի գետնին ու կտապալվի։ Այդ զինատեսակները նման չեն սովորական զենքերի եւ նրանցից շատ քիչ կա նույնիսկ աշխարհի ամենազարգացած բանակներում, ընդհանուր Ամերիկայի միացյալ նահանգների պաշտպանության նախարարության տակ գտնվող զինապահեստում։ Հարգելի բարեկամներ, հավելենք, որ Բիլզերյանը նաև նշել է, որ ինքը պատրաստվում է մեծ ու նոր անակնկալներով հանդես գալ եւ պատրաստվում է բավականին առատ օգնություն տրամադրել Հայաստանի Հանրապետության բանակին եւ առասարակ ժողովրդին, քանզի ըստ Դենի համոզմամբ Հայաստանը կարելի է պաշտպանել առաջին հերթին զենք զինամթերքի, ինչպես նաև մեր հզոր զինվորների շնորհիվ։ Բարեկամներ, հավելենք նաև, որ որքան էլ որ առաջին հայացքից տարօրինակ է թվում, Բիլզերյանը լրագրողների զրույցում նաև խոսելով Հայաստանի ապագայի
եւ նրա դաշնակիցների մասին ասել է, որ Հայաստանը ճիշտ կանի, որպեսի դաշնակցային հարաբերությունների մեջ մնա Ռուսաստանի դաշնության հետ։ Այլ կարևոր թեմայով, Ռուսաստանը դեռևս ոչ մի լուրջ բան չի սկսել Ուկրաինայում։ Պուտինի ուշագրավ հայտարարությունը։ Հարգելի բարեկամներ, Ռուսաստանի դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը, խոսելով հատուկ օպերացիայի մասին, նշել է, որ բոլորը պետք է իմանան, որ մենք մեծ հաշվով ոչ մի լուրջ բան դեռ չենք սկսել Ուկրաինա, ասել է նա Պեդումայի խմբակցությունների առաջնորդների հետ հանդիպման ժամանակ։ Նրա խոսքով ռեմոտքի այն հայտարարությունը, թե մտադիր է պատերազմել միջև վերջին ուկրաինացին, իրապես ողբերգությունը Ուկրաինայի ժողովրդի համար եւ ամենայն հավանականությամբ անխուսափելի, Պուտինը ասել է։ Գիտեք, այսօր մենք շատ ենք լսում, որ մեզ ուզում են հաղթել Մարտի դաշտում։ Ինչ կարող եմ ասել, թող փորձեն։ Մենք արդեն բազմիցս լսել ենք, որ արևմուտքը պատրաստ է պատերազմել միջև վերջին ուկրաինացին, ու սա իսկապես շատ մեծ ողբերգություն է Ուկրաինայի ժողովրդի համար եւ թերևս անխուսափելի մի բան, ասել է Պուտինը։ Նա հայտարարել է, որ Ռուսաստանը չի հրաժարվի Ուկրաինայի հետ խաղաղության շուրջ բանակցություններից, նույնիսկ հենց այդ նույն հյուսիսատլանտյան դաշինքի եւ դրան Ռուսաստանի հնարավոր ինտեգրման գաղափարը ՆԱՏՕ-ի հետ այն ժամանակվա անամփ թվացող հարաբերությունների փուլում ակնհայտորեն անհեթեթ էր թվում նրա անդամներին, ավելել է Պուտինը։ Բարեկամներ, հավելենք, որ Պեսկովը, մեկնաբանելով Պուտինի հայտարարությունները, նշել է, որ Ռուսաստանի դաշնության նախագահը իր ելույթում հիշեցրել է, որ պոտենցիալն անհամեմատելի է։ Ռուսաստանը այս առումով այնքան հզոր է, որ այժմ նրա միայն մի փոքր մասն է ներգրաված Ուկրաինայի հատուկ գործողության մեջ, հայտարարել Պեսկովը։ Ավելի վաղ Ռուսաստանի նախագահ Պուտինը Պեդումայի խմբակցությունների ղեկավարների հետ հանդիպան ժամանակ հայտարարել էր, որ այսպես ասած ամեն ինչ դեռևս նոր է սկսվում։ Ոչ, այս անգամ ձեզ ՊՆ չեմ ուղարկի, դրանք իսկապես պետության ղեկավարի խոսքերն են, բայց պետության ղեկավարը պարզապես օգտագործեց այն հայտարարությունները, որոնք հնչում են արևմտամետ երկրներից Կիևից, թե իբր Կիևը մարտի դաշտում կգնա միջև հաղթանակ։ Բայց այստեղ էլ Պուտինը այսպիսով պարզապես հիշեցրեց, որ պոտենցիալները միանգամայն անհամեմատելի են, եւ Ռուսաստանի ներուժը այս առումով այնքան մեծ է, որ դրա միայն մի չնշին մասն է այժմ օգտագործվում հատուկ ռազմական գործողության ընթացքում, եւ դրա համար էլ արևմուտքի այս բոլոր հայտարարությունները բառից բուն իմաստով անհեթեթ են թվում, հավելել է Պեսկովը։